Սկտանգնես քիմիական հարց դե համը պետք է մեզ մարգանցով կա եւ խողովակների մաքրելու լուծույթ։ Այդ վերցնում ենք գտանի ծայրը, մի քիչ մարգանցով կա եւ թափում ենք ջրի մեջ, խառնում ենք, ջրը դառնում է վարդագույն։ Հիմա մենք սա թափում ենք այս ջրի մեջ, մենք նորից սա խառնում ենք, հետո մենք ստացվեց վարդագույն լուծույթ։ Վերցնում ենք մեկ թեյի գդակ հել շաքարավազ եւ լցնում ենք մեկ այլ բաժակի մեջ, հետո խառնում ենք, հիմա խառնում ենք մինչեւ հել շաքարը լուծվի։ Եթե շաքարը լուծվում է, կարելի է լցնել խողովակները մաքրելու լուծույթ։ Հիմա ստացված լուծույթը թափում ենք մարգանցով կայով ջրի մեջ, այն դարձավ կապույտ։ Հիմա նրագույնը կորավ։ Ցույց տամ, որ լավ երևա, այսպես։